Խնդրում եմ ձեր գնահատականը ոստիկանության ուժերի գործողությունների վերաբերյալ։ Լավ եք դուք։ Մյուս անգամ կխոսեմ, շնորհակալ։ Պարոն Սիտյան, այդ մի անգամ է այսօր։ Ես ձեզ խնդրում եմ, կգա ժամանակը, ես գնահատական կտամ։ Գնահատականը ժողովուրդը տվել է, շնորհակալ։ Ամենամեծ գնահատականը ժողովրդի գնահատականը։ Ժողովուրդը դատապարտում է դիտել։ Ես խնդրում եմ ձեզ, ես խնդրում եմ։ Նման վիրտուժ են կիրառում, պատգամավորների են։ Վիրտուժը միշտ էլ դատապարտելի է։ Խնդրում եմ ձեզ, ցանկություն չունեմ, շնորհակալ եմ։